Օրեր առաջ Star News-ը մեծ ցավով հայտնել էր, որ հանկարծամահ է եղել հայտնի աստղաբան, աստղահոգեբան Լուսիա Հակոբյանի որդին՝ 48-ամյա Հրայր Գևորգյանը։ Այդ օրվանից հետո Լուսիա Հակոբյանը ստանում է բազմաթիվ ափսոսանքի ու ցավակցանքի խոսքեր։ Աստղաբանը այս օրերի ընթացքում հասցրել է ֆեյսբուքյան հարթակում մի քանի գրառմամբ հանդես գալ, դրանցից մեկը ժամեր առաջ էր։ Լուսիա Հակոբյանը գրել էր հետևյալը. «Իմացեք ու համոզվեք, մահվան հոգին ձեր մի քանիսի խղճի վրա է ծանրացած»։ Ֆեյսբուքյան էջում գրել էր աստղաբան Լուսիա Հակոբյանը։ Կրկին անգամ այս գրառման մեկնաբանությունների բաժինը ժամերի ընթացքում լի էր ափսոսանքի ու ցավակցանքի խոսքերով։ Շատերն են նշում, որ Լուսիա Հակոբյանը պետք է մխիթարանք գտնի իր հավատքի շնորհիվ։ Իսկ այժմ հավելենք նաև, որ աստղաբանին մոտ կանգնած հարազատ մարդիկ նշում են, որ որդին շատ ծանր էր տանում մայրիկի շուրջ կատարվող իրադարձությունները։ Տնեզուրկ լինելը որդուն հասցրեց տենդավորման։ Նույն հարազատները նշում են, որ այդ ընթացքում բոլորը նրանցից երես էին թեքել։ Star News-ը ցավակցում է Լուսիա Հակոբյանին և նրա ընտանիքի անդամներին որդու անժամանակ կորստի առիթով։ Այս տարիների ընթացքում Լուսիա Հակոբյանի մասին շատ կարծիքներ են հնչել, այդ թվում նաև քննադատություններ։ Սակայն անկախ քննադատություններից նա շարունակել է ակտիվորեն մասնակցել տարբեր հարցազրույցների և իր անկեղծ կարծիքը հայտնել երկրում տիրող այս կամ այն իրավիճակին վերաբերող։ Անկախ քննադատություններից նա շարունակում է մասնակցել հարցազրույցների։ Վերջին հարցազրույցում նա ասում է, որ հիմա այն շրջանն է, որ մեր տղաները, որոնցից լուր չկար, ի հայտ կգան։ Ողջագուրվելու շրջանն է սկսվում։ Հունվարի 10-ին վերջապես անկարգ Մարս մոլորակը կգնա, հենց գնա, նոր կավարտվի կռիվը։ Ես ոչ մի լավ բան չեմ զգում, մենք պիտի սթափ լինենք։ Մեր 18 տարեկանները շատ վատ են տանում էս ամենը, ներքուստ, թեպետ հերոսացած տղերք են։ Մի օրինաչափ բան եմ նկատել. շատ են մեր տղերքի մեջ կարիճ համաստեղության ծնվածները։ Ի դեպ, Թուրքիան էլ է էդ նշանի տակ։ Իրենք այդ տղերքը ամբողջ Հայաստանի կեղտը վերցրեցին իրենց վրա ու գնացին։ Եվ իրենք հիմա վերևից նայում են ու ասում են՝ «Էս ինչ եք անում դուք, ահա որ բան է կատարվում»։ Լուսիա Հակոբյանը մեկ անգամ նաև նշել էր. «Իշխանափոխություն է սպասվում, բայց հները հետ չեն գալու», նշել էր նա։ Լուսիա Հակոբյանը ֆեյսբուքյան էջում նաև առանձնանում է իր գրառումներով, որոնք մեծ իմաստ են պարունակում։ Դրանք ևս ներկայացնում ենք ձեզ։ Մեկ անգամ տիկին Լուսիան գրել էր. «Թող ձեր տանը ճրագը միշտ լուսավոր մնա, ամբողջ տարին։ Ընկնելուց երկու բան երբեք չմոռանաս. մեկը ով քեզ հրեց, մյուսը ով քեզ չբռնեց։ Ոտքի կանգնելուց հետո պետք կգա։ Սատանայից 3 փետուր պոկվեց, մեկը գնաց սոսնձվեց փողին, մյուսը իշխանության աթոռին, մյուսն էլ տգետին։ Այդ օրվանից մինչև հիմա սատանան էլ ոչինչ չի անում»։ Տիկին Լուսիան նաև գրել էր հետևյալը. «Եվ ինչպես որ աղբոտ հողն է խառնիխուռն բույսեր բուսացնում և աճեցնում, այդպես էլ կերակուրի աղբով փափկացած որովայններն են մշտապես աղտերի խորհուրդներ վեր հանում, քանզի որդերին գեջ հողն է սնում, իսկ պիղծ աղտերը՝ գիջացած որովայնը։ Եվ որովհետև մեր բնության համար խիստ կարևոր է պահքի առաքինությունը, և բազում թերություններ շտկվում են պահքի խոնարհությունից, այն ժամանակվանից, երբ մարդուն ստեղծած Աստված պահքի պնդությամբ պարսպեց մեր բնությունը և առաջին մարդու համար իբրև առաջին պատվիրան դրեց ամուր պահքը չճաշակելու ծառից, քանզի եթե առաջին մարդը պահեր պահքի պատվիրանը, կժառանգեր անաղտ, անմահ ու անմեղ կյանքը և երկնքում երկնային բարիքները, քանզի շատերը, ովքեր պահեցին պահքի պնդությունը, բազում նեղություններից փրկվեցին»։ Սուրբ Մանդակունի։ Տիկին Լուսիան նաև հորդորել էր Հայաստան վերադառնալ ու չապրել արտերկրում։ «Հավաքվեք, տուն վերադարձեք։ Եկեք ձեր հողին, ջրին տեր դարձեք։ Ամենից ապահովը մեր հայոց հողն է։ Վերջապես հասկացեք»։ Ահա այսպիսի գրառում էր արել ընդամենն օրեր առաջ տիկին Լուսիան։ Մենք ձեզ ներկայացնում ենք նաև տիկին Լուսիայի վերջին գրառումը։ Այդ գրառմամբ աստղաբանը խնդրել էր օգնել իրեն իր ֆեյսբուքյան հետևորդներին. «Ընկերներ ջան, օգնեք խնդրում եմ փոքր կենտրոնում վարձակալել 1 սենյականոց բնակարան»։ Եվս մեկ գրառում ներկայացնում ենք ձեզ. «Փորձությունների ժամանակ անհնար է, որ Տերը և նրա սուրբ հրեշտակները օգնության չհասնեն, միայն թե դու մի դադարիր խոնարհությամբ կանչել նրան։ Ես եմ հարությունը և կյանքը, ով որ հավատում է ինձ, թեև մեռնի կապրի։
իսկ ով որ ողջ է եւ հավատում է ինձ, երբեք չի մեռնի։ Հավատում ես իմ ասածին։ Լուսիա Հակոբյանը Facebook-յան իր էջում առանձնանում է ոչ միայն նմանօրինակ գրառումներով, այլ նաև նրա Facebook-յան եւ Instagram-յան էջերը լի են ընտանեկան տարբեր լուսանկարներով, որտեղ եւ որդին է, եւ թոռնիկները, որոնց մասին ի դեպ տիկին Լուսիա Հակոբյանը շատ մեծ ջերմությամբ ու սիրով է խոսում։ Թերևս հենց դա է պատճառը, որ տիկին Լուսիան շատ սիրելով ընտանիքը բազմաթիվ անգամ անդրադարձել էր նաև ամուսնալուծությունների թեմային, նշելով, որ ամուսնալուծությունների թիվը Հայաստանում գնալով շատանում է։ Այս թեման թերևս չի դադարում քննարկվել։ Դե իսկ մեզ մնում է հավելել նաև, որ հայտնի աստղաբանը միշտ էլ իր խոսքով ու վերլուծություններով հանրության ուշադրության կենտրոնում է եղել։ Նրա խոսքը մեծ կշիռ ունի շատերի համար։ Հայտնի աստղաբանը սերում է աշխուժ Ջիվանու տոհմից։ Նա այդ մասին մշտապես մեծ հպարտությամբ է նշում։ Աստղաբանը 2 զավակների մայր է։ Ունի թոռներ, որոնց մասին հաճույքով ու սիրով պատմում է տարբեր առիթներով։ Աստղաբանը վերջին շրջանում ֆինանսական խնդիրների պատճառով հայտնվել էր բնակարանը կորցնելու վտանգի առաջ, սակայն սրտացավ ընկերների շնորհիվ կարողացավ խնդիրը բարձրաձայնելուց հետո շատ արագ լուծել այն։ Այդ վերջին խնդրահարույց իրադարձությունների մասին իմացան շատերը, քանի որ տիկին Լուսիան որոշել էր հանրայնացնել իր խնդիրը, այդպիսով նաև բարձրաձայնելով իր նման շատերի ունեցած խնդիրները։ Տիկին Լուսիան իր մեծ երախտագիտությունն է հայտնել բոլոր նրանց, ովքեր իրեն աջակցել են, Աստծուն է շնորհակալություն հայտնում, որ կա եւ իր կողքին է։ Տիկին Լուսիայի տան հարցը կարգավորվել է, նա կրկին իր տանն է ապրում։ Նա պատմում է, որ տունը կարճ ժամանակահատվածում ավերել են, ինչի պատճառով այն վերանորոգման անհրաժեշտության առաջ է կանգնել։ Տիկին Լուսիան վստահ է, որ ամանորին նորից իրենց տանն են լինելու։ Նա համարում էր, որ դա փորձություն է, որի շնորհիվ նա ճանաչել է շատ մարդկանց լավ ու վատ կողմերը։ Հարկ է նշել նաև, որ տիկին Լուսիա Հակոբյանը իր հարցազրույցների ընթացքում անդրադառնում է նաև Հայաստանում տեղի ունեցող իրավիճակներին ու հայտնում իր անկեղծ կարծիքը։ Նա նշել էր, որ պատերազմը չի վերջացել, բայց քիչ է մնացել։ Ամբողջ գործակալները Ռուսաստանի լցված են Հայաստանում, նրանք են անում շատ բաներ ի վնաս Հայաստանի։ Այդ գործակալներն ուզում են ահի մեջ պահեն ժողովրդին, ուզում են զինվորների մեջքը կոտրվի։ Հիմա երկրագունդը քաոսային պատերազմի մեջ է։ Պատերազմում հենց հրաշք տղաներն են զոհվում։ Ռուսաստանի գործակալները Հայաստանը տանում են կործանման, դեռ ոչ մի վտանգ չեմ տեսնում։ Աստղահոգեբան Լուսիա Հակոբյանը դա նշել էր իր վերջին հարցազրույցներից մեկի ընթացքում։ Դե իսկ Star News-ն այսօրովակի համար առանձնացրել էր այսքանը։ Լուսիա Հակոբյանի մտքերից, նրա կանխատեսումներից եւ իհարկե վերջին գրառումներից։